Noiembri 11-22-ը Բաքվում տեղի է ունենալու ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության հեղինակավոր համաժողովը, COP29-ը։ Այս համաժողովն անցկացվում է մարդու իրավունքների եւ ազատությունների վատագույն ցուցանիշներ արձանագրած նավթային բռնապետություն համարվող Ադրբեջանում, որն ընդամենը 1 տարի առաջ էր Արցախում էթնիկ զտումներ իրականացրել, բռնի տեղահանության ենթարկելով արցախահայությանը։ Բռնազավթված տարածքներում Ադրբեջանը շարունակում է հայկական հետքի ոչնչացումը, մշակութային ցեղասպանությունը։ Բաքվի բանտերում շարունակում են պատանդարված մնալ մի քանի տասնյակ հայ ռազմագերիներ, քաղաքացիական անձինք, այդ թվում Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Կլիմայական արդարություն չի կարող լինել առանց մարդկային արդարության և մարդու իրավունքների պաշտպանության։ Բռնապետական երկրում համաժողովի անցկացումը հնարավորություն է տալու Ադրբեջանի մաքրել ցեղասպանի արյունոտ ձեռքերը, խմբագրել բռնապետական ռեժիմի վարկանիշը։ Մենք պահանջում ենք այս համաժողովին մասնակցող պատվիրակներին ճնշում գործադրել պաշտոնական Բաքվի վրա ազատ արձակելու ապօրինաբար բանտերում պահվող բոլոր հայ գերիներին։ Այդ պահանջով նոյեմբերի 1-ին ժամը 14-ին տեղի կունենա բողոքի ակցիա, որը կմեկնարկի ՄԱԿ-ի գրասենյակի առջև, որից հետո մասնակիցների երթը կշարժվի դեպի Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն և Հայաստանի Հանրապետությունում գործող ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանատներ։